Վարչապետ Փաշինյանը մեկնել է Ղրղզստան մասնակցելու Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին։ Ռուսաստանից Ադրբեջանի տարածքով տարանցմամբ Հայաստան է ուղարկվել ցորենի հերթական խմբաքանակը։ Հայաստանի և ՀԱՊԿ-ի միջև որևէ կոնֆլիկտ գոյություն չունի։ Վասիլև։ Ռուսաստանի և Հայաստանի միջև առևտրաշրջանառության նվազման միտումը կշարունակվի։ Օվերչուկ։ Սիբիհան շնորհակալություն է հայտնել Բայրամովին պատերազմի առաջին իսկ օրից Բաքվի տրամադրած հումանիտար օգնության համար։ Բաքուն պատրաստ է բնական գազ մատակարարել Ուկրաինային։ Բայրամով։ Իրանի և Օմանի միջև համաձայնագիրը չի երաշխավորում Հորմուզի նեղուցով նավարկության անվտանգությունը։ Բաղաեի։ Միացյալ Նահանգներն ինքն է խնդրել բանակցություններ վարել։ Ղարիբաբադի։ Իսրայելի և Լիբանանի միջև իրադրությունը կրկին սրվել է։ Ռուսաստանը և Ուկրաինան շարունակել են փոխադարձ հարվածները։